Եսին ձևով, եսին ձևով իրան դատաստանը կտենամ։ Եսին ձևով իրան հարցին լուծում կտամ։ Թողից ոչ մի բան չեմ ուզում։ Օրենքով, օրենքով։ Ոչ մի բան, ես չեմ ասում, ես դատարան վրաժ, վրեժ քանդի լինեմ, ինչ որ մեկին սպանել, ոչ, չեմ սպանել ոչ մեկին։ Թողից դրամատրեն դիմացիանը։ Եղել ավիտեր, եղել ավիտեր, եղել լեգենդ, եղել զինվոր։ 12 հոգի մեջ գրացում են։ Այդ մարդկանց անուն ազգանունները թողին տան։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Թող է 12 հոգու գնդից եկած մատյանի գրանցված այդ 12 անունը իսկ հերիքա։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Թող իրաց քնությունը մնա իրաց։ Թող իրաց կոսկեններ մնա իրաց։ Ոչ մի բան չեմ ուզում։ Չեմ ուզում։ Ես հոգա թող դիտա թող իրաց իրաց անունը։ Բայց այդ բանը գալը մարդուն, բայց բանը է կոթալի իրաց իրաց անունները։ Թող իրաց ոչ չեմ ուզում ես կանեմ։ Ես չեմ այդ իրաց սփանել։ Ես վարտաստան չեմ։ Ես իրաց չեմ սփանելու։ Ես իմ ձևերով գիտեմ գործը որտեղ ուղարկել։ Նուրա Քոչարյան, Նուրա, ճիշտ է։ Անդրանիկ Քոչարյան, Անդրանիկ Քոչարյանը, Անդրանիկ Քոչարյանը, մինոպե ժողովուրդ, ներողություն, մինոպե։ Անդրանիկ Քոչարյանը, Անդրանիկ Քոչարյանը լրատվությունների առաջ խոսքը տվեց, ասեց իրաց այն բանոտ, բանի ձևով ներողություն, ասեց մտավ թեմներս, բարգելի ծնողներ, հարգելի հանազատներ, մեկ դեր միշտ քիզում եք, ձեր միշտ հասկանում եք, մեկ էլ դուլերով մարդ ենք, ժողովուրդ ջան, սաղս են մարդ ենք։ Հա, տարավնես Ձերը ասենց հոպարի ձերին, ես թղավարի խոսք եմ տալի, տղու խոսք եմ քեզ տալի։ Բայց դեպի չես։ Ես ինքս զբաղվում եմ այդ հարցով, բայց զանգում եք, ինքը դարձի չի բարիացում զանգերի պատասխանին։ Ուրա, լավ, պաշտոնը միտեղ, բայց տղությունը դուր մնաց։ 70 տարեկան դու մարդ ես։ Տղությունից ես խոսում, տղությունը դուր մնաց։ Ինչի՞ համար չներկայացան։ Այս հատակում սկսեմ նա միջև ինքը չներկայանա։